Ճիշտն ասած, մեր ընտանիքը փոքր է, ես ու ամուսինս ենք։ Ու էդի ահավոր ձևի մեզ վրա նստել է։ Ամուսինս 68 տարեկան մարդ է, երկրորդ կարգի հաշվանդամ է։ Ես էլ 61 տարեկան եմ, ոչ մի տեղ իհարկե ինձ պարզը չեն ընդունում գործի։ Ընդամենը ստանում է ինքը թոշակ 54 հազար։ Դրանով չգիտենք, վարձը տանք, որովհետև քանի որ մենք ապրում ենք վարձով բնակարանում։ Չգիտենք, վարձը տանք, գոյատևենք, դեղը առնենք, հիվանդանոց տանենք։ Դրա համար եկել ենք այստեղ։ Հիմա էլ ընդհանրապես կտրել են մայիս ամիսը, մեր դեռ չենք ստացել վերջի աջակցությունը ու չգիտենք էլ կլինի այդ վերջի աջակցությունը, թե չէ։ Դրանից հետո ինչ պետք է անենք, ընդհանրապես չգիտենք։ Դե երևի իրանց թվում է, որ մենք շատ լավ ենք ապրում, փողերով, մողերով եկել ենք, հիմա էլ կամ էլ չեն ուզում արցախցիները ընդհանրապես լինեն Հայաստանում։ Երևի իրանց ավելի ձեռք կտա, որ մենք ստեղից գաղթակնենք։ Ինչ անենք։ Ինչի պետք է ձեռ տա, այսինքն Արցախի հարցը մեկ ընդմիշտ փակեն, այո։ Իրանց համար հա, բայց մեզ համար ոչ։ Իհարկե։ Իհարկե փակված չի, քանի որ արցախցիները կան, ու ինձ թվում է գնալով ոչ թե ավելի նվազելու է այդ հարցը, այլ ավելի է գլուխը բարձրացնելու։ Իհարկե, հենց անձամբ ես բնիկ արցախցի չեմ, բայց քանի որ ես Արցախում եմ ապրել, Արցախն է այսօրվա օրով իմ հայրենիքս։ Ու իմ նման շատ-շատ, ոչ թե շատ-շատ, այլ բոլոր 150 հազարը, ով որ դուրս է եկել Արցախից, այս վերջի 5 տարվա մեջ, իրանց համար բոլորի Արցախը Արցախն է։ Ճիշտ է, Հայաստանն էլ է մերը, բայց Արցախը մերն է ու կմնա մերը, թեկուզ շատ հեռու է մեզանից։ Բայց կգա մի օր, որ մենք բոլորս կլինենք այնտեղ։ Հույսը, ասում են, վերջում է մեռնում։ Մենք հույսը չենք կտրում երբեք։ Ու մի հատ էլ բան ասեմ, ամսի 28-ին Մարտակերտի ազատման օրն է։ Խնդրում եմ մարտակերտցիներին, արցախցիներին, առավոտը ժամը 10-ին բոլորը Եռաբլուրում են լինելու, ամսի 28-ին, իսկ ժամը 7-ին այստեղ բոլորը կառավարության շենքի դիմացը։ Խնդրում եմ, բոլորը կակադին եկեք այստեղ։ Այդքան մի բան։